Շնորհակալություն։ Նախ անդրադառնամ պարգևավճարներին։ Ուրեմն, տեսեք, պետական պաշտոնյաների աշխատավարձը մեծ հաշվով վերջի 5-6 տարիներին չի փոխվել։ Եվ քննարկում եղել է 1-2 տարի առաջ այն մասին, որ այստեղ ինչ որ բան է պետք անել, որովհետև ակնհայտ է, որ կան խնդիրներ կապված նրա հետ, որ որակյալ մասնագետներ եւ որակյալ կամ մեծ հաջողություն ունեցած մարդիկ, ովքեր մասնավոր հատվածում ստանում են բավականին բարձր աշխատավարձեր, իրենց ներգրավելը պետական համակարգ տարբեր պատճառներով այդքան էլ հեշտ չի, եւ այդ պատճառներից մեկը նաեւ այն աշխատավարձերի մակարդակն է, որը գոյություն ունի։ Բնականաբար կարելի է նաև ասել, որ քաղաքական կամ հանրային գործունեությամբ զբաղվող մարդիկ էլ ավելի խոցելի են, քան համեմատենք եթե մասնավորի հետ, եւ այստեղ գուցե նաև պետք էր մի փոքր ավելին վճարել այդ աշխատանքը անելու համար։ Այս քննարկումների ժամանակ իմ դիրքորոշումը եղել է նա, որ ուղղակի բարձրացնել նախարարների, փոխնախարարների կամ ղեկավար անձնակազմի աշխատավարձը երևի այդքան ճիշտ չի, եւ պետք է ներդնել մի համակարգ, որտեղ առնվազն կկարողանանք որոշակի թիրախներ դնել եւ այդ թիրախների գնահատման արդյունքով տրամադրել այդ, այսինքն այդ աշխատավարձի բարձրացումը լինի ոչ բոլորի համար նույն ձևով, այսինքն նրանց համար, ովքեր կունենան ավելի լավ կատարողական, նրանց համար կլինի մի փոքր ավելին, մյուսների համար մի փոքր պակաս։ Եվ սա նաև հնարավոր կլինի հանրությանը բացատրել, օրինակ հիմա ձեզ պատասխանելով այս հարցին։ Եվ այս համակարգը պիլոտային կարգով մենք ներդրեցինք անցած տարվա սկզբից, այսինքն անցած տարվա սկզբից սահմանվեցին թիրախային նպատակներ տարբեր գերատեսչությունների համար եւ հետո տարվա կեսում դրա վերաբերյալ եղավ գնահատման պրոցես, թե ինչքանով են դրանք կատարվել, այսինքն ինչ թիրախներ են սկզբից դրվել եւ հետո ինչքանով են դրանք կատարվել։ Բնականաբար ամեն գերատեսչության համար դրանք տարբեր էին, եւ այդ գնահատումը տեղի ունեցավ եւ այդ գնահատման հիման վրա տեղի ունեցավ այս պիլոտային, ես չէի ասի, որ սա պարգեւավճար է, որովհետեւ դա ըստ էության այդ աշխատավարձի բարձրացումն է, ուղղակի մի փոքր այլ եղանակով։ Այստեղ մի կարևոր հարց կա, որովհետև դուք խոսեցիք նրա մասին, որ զայրույթ է առաջանում սրանից։ Ես մի փոքր ուզում եմ սրա վրա ուշադրություն դարձնեմ, թե ինչից կարող է, օրինակ, կարող եք դուք զայրանաք։ Որովհետև, տեսեք, այս քայլը անելը բավականին, ու մի քիչ կարելի ասել խիզախ քայլ է, այս քայլը անելը։ Ինչի, որովհետև եթե նախկինում այսպիսի թեմա գոյություն չուներ ընդհանրապես, որովհետև ավելի հեշտ էր, օրինակ, կանխիկ ինչ որ մեկը գար, ինչ որ մարդկանց փողը բաժաներ եւ դրանով ընդհանրապես այս թեման չլիներ, ոչ մեկ էլ պարգեւավճար չստանար եւ դա շահարկման թեմա չդառնար։ Հիմա մենք գնացել ենք այն ճանապարհով, որ պետք է ամեն ինչ թափանցիկ լինի, հասկանալի լինի, կարող է սկզբից կատարյալ չլինի, որովհետև գնահատման համակարգ դնելը հատկապես պետական համակարգում, հատկապես նախարարների համար մի փոքր այսպես դժվար է, եւ դրա համար դրան անվանել ենք պիլոտային ծրագիր եւ փորձել ենք առնվազն այս գնահատումը, այս հավելյալ աշխատավարձը, այսպես կարելի է ասել, տրամադրել այդ եղանակով։ Ես կարծում եմ, որ մեր հանրությունը պետք է նու առնվազն, եթե չասեմ գոհ լինի, ապա չզայրանա սրանից, էլի, որովհետև ասենք, չգիտեմ, սրա մասին է խոսում, օրինակ ես խոսեցի նրա մասին, որ մենք հավելյալ 300 միլիարդ հարկ ենք հավաքել։ Այդ հարկը հավաքվել է նրա պատճառով, որ պետական պաշտոնյաները բիզնեսով չեն զբաղվում, բիզնես չեն հովանավորում, ազատություն ա տված տնտեսական գործունեություն իրականացնելու համար, մարդիկ զբաղվում են այդ գործունեությամբ, այդ ավել հարկերը վճարվում են եւ այդ հարկերի մի մասը, կարելի է ասել, այո, պետք է վճարվի որպես աշխատավարձ, եւ կարծում եմ, որ պետական բարձրաստիճան պաշտոնյաները, ովքեր բավականին լարված եւ ստրեսային աշխատանքով են զբաղված, առնվազն պետք է որոշակի սոցիալական խնդիրների մասին ամեն օր չմտածեն, որպեսզի կարողանան կենտրոնանալ իրենց աշխատանքը կատարելության հասցնելու այս մեր հանձնառությանը։ Եվ իմ մոտեցումը այս հարցին այդպիսին է, որ այո, դա ցավոտ է, այո, դա կարելի է շահարկել, բայց թափանցիկությունը եւ հաշվետվողականությունը այն քաղաքականությունն է, որը մենք որդեգրել ենք, եւ այդ ցավոտ շահարկման գնով նույնիսկ պետքա գնանք այս ճանապարհին։ Իհարկե, իրար հետ միասին պետքա գտնենք, իհարկե, թե որն է այն վարձատրությունը, որը պետքա ստանա, օրինակ, նախարարը, որը Հայաստանի Հանրապետության համար կլինի արդարացի։ Ում հետ պետքա համեմատվի նախարարը, որ ասենք, օրինակ, այսա բավարար աշխատավարձ է։ Ընդ որում ձեզ ասեմ, որ մենք նաև ուսումնասիրել ենք բազմաթիվ երկրների փորձը, նայել ենք, տեսել ենք, թե որտեղ որքան աշխատավարձ են ստանում, բնականաբար այն երկրների մասին է խոսքը, ում որ մենք ուզում ենք նմանվենք, եւ սա կարծում եմ ես ինքս կողմ եմ այս մոտեցմանը։ Եթե խոսենք պարտքի անվանական